անգուշ մի քանի օր անց մեկ այլ գործով վերջին փոսին պատրաստել նաման ինչ որպեսզի չկրկնվեմ ավելի բարձր այստեղ խոսեմ որտեղ այդ գնդող գործներ համանման գործեր հոդված հոդված ես գիտնեք առաջ 329-ը դարձում որպեսզի չկրկնվեմ նաման ինչ կարճ խոսեմ Նախոսքս ուզում եմ սկսել Վիկտոր Պիլևինի հետևյալ խոսքերով. Լիբերալի եթե նյութից դիմեն շիսե ադմինիցի զավրիցից սեր, դո սամնիվայցը հիչ իձինստվենը դերնըմ սեկսուալնը պալիցիչը սկմ ուչին։ Դա կարգեբետ է պլուս պետքից այս նաշպելանը։ Լիբերալները դրանք ու մարդիկ են, ովքեր ձգտում են արգելել և չեգալ հայտարարել ամեն ինչ և բոլորին, ովքեր որ համարձակվում են կասկածել իրենց միակ ճիշտ սեքսուալ քաղաքական խուսունքի մասը։ Երկու 26.2 հոդված, որով ինձ մեղադրանքի առաջադրվել, ընդ որում առաջադրվել է, եթե չեմ սխալվում, հաշիվը Բարոն Նախավեսյանը պարոն կարծեմ 10-ից ավել այդ նույն հոդվածով ինձ մեղադրանք առաջադրվել, վերջում մնացել էր 7 մեղադրանք, որից 4-ը առաջվեց, 3-ը միացվեց իրար, ուղարկվեց դատարան։ Սա շատ հետաքրքիր հոդված է։ Ձեր պրակտիկայում բարգելի դատարան և դատավորության մասնակիցներ, նաև կարծում եմ սա, այսպես ասած, էքսկլյուզիվ օրա որովհետև ձեր առջև կանգնած է մարդ, ում համար հատուկ ավելացվել է քրեական օրենսգրքում մեր հոդվածը։ Եթե իդեպ լիբերալ ֆաշիզմի և ֆաշիստական ցանցի, լիբերալ ֆաշիստական ցանցի գործունեության մասին, կարող եք ավելի մանրամասն ծանոթանալ իմ նոր գիրք ձեռնարկից, որը շուտով կհրատարակեմ բանկից, և այն արդեն մասերով հրապարակվում է համացանցում։ Եթե հանել գործունեությանը հետևել եք, կարող եք հետևել չունեք, բայց տեղեկացնեմ, որ տարիներ շարունակ փաստեր եմ հրապարակել այն մասին, ճշտում եմ, փաստեր, որ մեր պետությունը 2018 թվականի ադրբեջանա-թուրքական հեղափոխության արդյունքում զարթվել է լիբերալ ֆաշիստական գործակալական ցանցի կողմից։ Եվ բացասական երևույթները, որոնք մեր բոլորի կյանքում հայտնվեցին վերջին տարիների ընթացքում դրա հետևանքներին։ Արցախի հանձնումից մինչև կոնսերվատորիայի քաղաքում, տրանսպորտիկների ոստիկանության բաժնի վրա անպատիժ հարձակումից մինչև ցեղասպանության լրացումը։ Սրա մասին փաստերով խոսել եմ և խոսելու եմ։ Սակայն, այս մասը փաստը հագիրճ, որտեղ պատրաստվում եմ նկատի ունենալ։ Ի վերջո իմ ելույթներ ինձ բերեցին, հասցրեցին Ամբաստանյանի աթորին, այն էլ միանգամից մի քանի դատարանում։ Որպեսի կարծի չստեցի, որ չափազանցնում եմ, սկսեմ ամենասկզբից, քրեական հոդվածից, ինձ ներսագրված 226.2. Ամեն ինչ սկսվեց ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից անմիջապես հետո, երբ ես իմ մի քանի համախոհների հետ հիմնեցի վետո հասարակական քաղաքական շարժումը և սկսեցի բացահայտել հրեշավոր փաստեր, թե ինչպես են մարդիկ փողի դիմաց, տարիներ շարունակ վաճառել իրենց հայրենիքը, և ինչու միայն հայրենիքը, բոլորի ստկությունները, ինչպես են փողի դիմաց քայքայել պետականությունը, բանակը, իրավապահ համակարգը, դատարանները։ Մենք համախոհներով որոշեցինք հրապարակել այդ մարդկանց դեմքերը, որպեսի բոլորը դեմքով ճանաչեն դրանց։ Այդ նպատակով սկսեցին խաղաղ բողոքի ակցիաներ կոռումպացված օլիգարխ Սորոսի հայաստանյան գերասենյակի առջև։ Իդեպ պարոն Աթանեսյանը մոռացավ, չհիշեց այդ մասը, 2020 թվականին օլիգարխ Սորոսը կոչեր արել բոլոր իր ցանցի գործակալին հրապարակային կոչեր արել սատարել Թուրքիային։ Ինչով, որ մինչև հիմա զբաղված է։ Իդեպ պարզեց,
որ գրասենյակը խոսքը կորնու բացված օլիգարխ Սորոսի գրասենյակի մասին է Հայաստանը։ Գրանցված է օֆշորում։ Եվ Հայաստանի Հանրապետության ոչնչացման համար ուղարկող գումարները անհետ տեղից են գալիս։ Իմ տեղեկությունով Թուրքիայից։ Կարծում եմ արդար է, որ թեկուզ ենթադրաբար Թուրքիայից օֆշորի միջոցով գումարներ ստացող և պետությունը, մեր բոլորիս պետությունը ոչնչացնող սրիկաների դեմքերը հանրությունը ծանոթանար։ Սորոսի գրասենյակում այդպես չեն կարծում։ Նրանք ցանկանում էին սրիկաներին ինկոգնիտո օգտագործել։ Քանի որ ես թքած ունեի, թե ինչ էին կարծում կոռումպացված օլիգարխ Սորոսի գրասենյակում, մենք շարունակում ենք մեր բողոքի խաղաղ ցույցերը։ Լիբերալ ֆաշիստները խուճապի մեջ էին։ Դրանք մեկը մյուսից անհետ է դիմումների ուղարկում ոստիկանություն։ Դրանք բոլորի դեպ կան, որոնք բոլորը մերժվում էին, քանի որ մենք երբևէ որևէ օրենք չենք խախտել։ Այս պայքարը շարունակվեց մինչև 2019 թվականի դեկտեմբեր ամիսը, երբ լիբերալ ֆաշիստները, հասկանալով, որ գործող օրենսդրությամբ մեր դեմ չեն կարողանում պայքարել, արդեն բազմաթիվ այդ բողոքներից, դիմումներից մերժված էր, որոշեցին ազգային ժողովում իշխանական խմբակցության միջոցով, իդեպ, որի մեծ մասը կոռումպացված օլիգարխ Սորոսի գրասենյակի բազմամյա հաճախորդներից է, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությամբ ավելացնել հոդված, որ նրանց թույլ կտար իմ նկատմամբ, անձամբ իմ նկատմամբ քրեական հետապնդում 2020 թվական ապրիլի 14, այդ օրը ծնվեց այս հոդվածը։ Ուզում եմ հիշեցնել այդ օրերը, որը մենք բոլորս ապրել ենք, կորոնավիրուսի համաճարակ, տոտալ լոկդաուն, երբ արգելված էր տանից դուրս գալ, երբ նույնիսկ միայնակ ցույցանող Ռուբեն Մելիքյանին ձերբակալում էին, և երբ ՀՀ գլխավոր ստախոս և մատնիչ Դանիել Յանիսյանը նույնիսկ ինքնին էր մատնում ոստիկանությունում, որ դիմակ չի դրել։ Ահա այդ համատարած լոկդաունի պայմաններում ազգային ժողովը թաքուն նիստ է գումարում և հանրությունից թաքուն շտապ քվեարկում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությամբ, պարտադիր շատ վերադարձել է այն հետ բանը։ Քրեական օրենսդրությամբ ավելացնում 226.2 հոդվածը։ Այդ շտապ քվեարկությունը մեր իշխանությանը պարտադրել էր լիբերալ, ֆաշիստական, գործակալական ցանցը։ Անմիջապես սկսվում են տասնյակ հաղորդումներ ոստիկանություն իմ դեմ այդ հոդվածով, տասնյակ հարուցված և կարճված գործեր կան։ Ես հաշիվը կորցել եմ անկեղծ եմ ասում, հաշիվը պարոն Արտանասյանը ավելի լավ գիտի, որոնք 226.2 հոդվածի ընդունումից 9 ամիսից վերջապես տվեցին իրենց արդյունքը։ Իմ դեմ հարուցվեց այս քրեական գործը, իդեպ, որը սկզբում հարուցվել է սպանության սպառնալիքով, այդ դրվագներից մեկը Արդուր Սարգսյանի հետ կապված, սկզբում հարուցվել է սպանության սպառնալիքով, ինձ մին է այդ, ես հրեշը, հետո վերաբորակվել է ես 226.2 հոդված։ Եվ ահա ես այստեղ եմ ձեր առջև կանգնած ելույթ եմ ունենում։ Հարգելի դատավարության մասնակիցներ, համոզված եմ, որ ձեր գործունեության ողջ ընթացքում սա առաջին դեպքն է, որ ձեր առջև կանգնած է մեղադրյալ ու մեղադրում են հատուկ իր համար գրված քրեական հոդվածը։ Չեմ թաքցնի, սա անշուշտ շոյում է իմ հարասիրությունը։ Քանի որ սա իմ կարծիքով դասական քաղաքական հետապնդումը ընդդիմադիր քաղաքական գործչի նկատմամբ, և դուք երևի վերջին շրջանում տեսած հանրությունը նաև հատկապես արկանատես է լինում հետաքրքիր մի հատ ինչ-որ սենց տրանսֆորմացիայի, ինչ-որ մարդկանց վրա քրեական գործեր են հարուցվում, երբեմն այս վերջերս չէ, բայց առաջներում ավելի վիդեոներով, ցենտրը կզած մարդիկ, բոլերի պարկած, բաց, հիշեք,
հայտարարությունները։ Այդ մարդիկի շոր ժամանակ բանդում են անցկացնում, հետո այդ մարդկանց գործերը կամ չեն հասնում դատարան, կամ հիմնականում դատարաններում արդարացման բջիջներ են կրած։ Այս հանելուկի վրա շատ երկար եմ ես մտածել ու այս վերջին գործով, իմ մեղադրողը ինձ հուշեց, այս առեղծված ես բացահայտեցի, որը հոգաբացված է թե այս գործի հետ, թե բոլոր այլ գործերի հետ։ Ես զարմացած էի, որ անցյալ նիստին Մարգարի մեղադրողը չգտավ տարբերություն մարդասպանության և մահապատժի մեջ։ Ես վստահ եմ, որ նա գիտա, բայց այդ դրա մասին երկար մտածեցի։ Եվ ձեզ ուզում եմ ներկայացնել մեր վերջին մոդեռն քաղաքական ռեպրեսիաների սխեման, որը բաղկացած է 3 փուլից։ Եվ դրա արդյունքում են կայացվում արդարացման դատարաններ։ Բայց արդյունքում մենք ունենում ենք իմ մասով ասեմ անհարմարություններ, բայց ուրիշների մասով ասեմ ճակատագրեր, բանտերում անցկացրած ամիսներ, տարիներ եւ այլ։ Սխեման հետեւյալն է. Փուլ առաջին քաղաքական հետապնդման պատվեր։ Այս ամենը ձեր մեղադրանքի է, ինչ առնչություն ունի կոնկրետ այս քրեական գործի այլ կերպ ասած պահանջում եմ առաջադրված մեղադրանքի հետ կապված բողոքի քննություն ինչ շեղվել։ 226.2 հոդվածը ինձ հոդվածով են մեղադրանքը։ Հաստական կողմի նկարագրությունից ինչպես տրված իրավական միատականից, այնպես էլ հաստական կողմի նկարագրությունից։ Շատ կարճ էլի։ Խնդրում եմ, ի՞նչ շեղվել առաջադրված մեղադրանքից։ Հետ են ուսուց, բավական մեծ բանում եմ էլի, ալտերնատիվաներ ունեմ, տարբեր դատարաններ ես հիշեք ստեից, որ ապրիլի 7-ին եմ ասել։ Ըստ էության ես ասել էի, ուզում էի ասել էի, ինչ որ պարոն Անտոնիսյանը արդեն ասեց, որ այս հոդվածը չի տարածվում գեղարվեստական ստեղծագործությունների վրա, եւ դա չի կարող տարածվել գեղարվեստական ստեղծագործությունների վրա։ Դա ոչ կա նման բան լինի։ Խոսքը Չաուշեսկուների մասին, Չաուշեսկուների դերբարի մասին։ Ես առաջին հատյանից սկսած մինչև հիմա ես տենց էլ այս հարցը բազմաթիվ անգամ բարձրացրեցի, բայց տենց էլ պատասխան չստացա։ Ես ինչ եմ արել, որ պետք է չանեի։ Ես պետք է Չաուշեսկուի անունը չտայ, որինը։ Արգելված անը երկրում Չաուշեսկուի անունը տալ, Չաուշեսկուի մասին ներկայացում բեմադրել, կամ միգուցե ընդհանրապես ներկայացում բեմադրել նա արգելված։ Նացիստները օրինակ օպերապլացում Բերլինի հավաքում էին գրքերային վարում արգելված։ Միգուցե կարգելված ինչ-որ գրականության ներկայացումների ցանկ, խնդրում եմ հրապարակեք, որպեսզի սենց թյուրիմացությունը չլինի։ Մարդիկ հանդարտ չմտածեն, որ իրենք ազատ են ինչ ուզենան դեմադրելու, ներկայացնելու, ստեղծագործելու, ներկայացնել այդ ցուցակը։ Որովհետև ես շատ լուրջ պլաններ ունեմ։ Ես օրինակ ուզում եմ օպերայի Բաքու Ալֆրեդ Շնիտկեի Պոլկան դեմադրել, որ ավելի հայտնի է, ավելի քիչ հայտնի է ավելիշում, որպես ծաղրածուի մահը ստեղծագործություն։ Միգուցե կա Հայաստանում մեկը, որ ինքն իրեն համարում է ծաղրածու, ու դրանից շատ կներվի։ Ես Հանրապետության հրապարակում խոստացել եմ դեմադրել Ռաֆուս Սամվելի մի հատված, որտեղ ուրացող մորն ու դավաճան հորը սպանում են։ Միգուցե կա մարդ մեր երկրում, ով իրեն համարում է դավաճան հայր կամ ուրացող մայր, և դա նույնպես որպես բռնության կոչ կամ չգիտեմ ատելության քարոզ դիտարկվի, ես այդ ամեն ինչը պետք է իմանամ, ես մյուս ստեղծագործողներն էլ պետք է իմանան։ Որպեսզի ես թյուրիմացություններ չլինի, որ մարդիկ չհայտնվեն անբաստանելի աթոռին, հանկարծ արգելված բան չբեմադրեն։ Շեքսպիրի գործերից եմ ուզում բեմադրել, ըստ մեր քաղաքի կանոնադրության, որտեղ երիտասարդ Անջելոն զավթում է խաբերության գահը և սկսում է բռնաբարել ամբողջ Վիեննա, այդ ժամանակ որպես պետություն, հետո դուքսը հետավերելի իշխանությունը Անջելոյից է դասել վերջը։ Երկար կարող շարունակել ստեղծագործությունները, բայց ես
ոչ միայն ոչ թե խնդրում եմ, այլ պահանջում եմ այդ արգելված ստեղծագործությունները ասեք, եթե չկա, ուրեմն ես ամեն օր Չաուշեսկուի մասին բան եմ բեմադրելու, օրը 100 անգամ, ու որտեղ ուզեմ, եթե արգելված է Բաղրամյանը բեմադրել Բաղրամյան փողոցային, ասեք, որտեղ կարա չբեմադրեմ, մի քիչ ներքև, դա չեքի մոտ բեմադրեմ այդ նույն ընկերացումը, Դեմիրճանով զտիչնեմ, ի՞նչն է արգելված, ի՞նչ եմ ես արել, որը պիտի չանեի, որպեսզի այդտեղ չլինեի. Ես հստակ պատասխան եմ ակնկալում, դեպիվս առաջին Ազիանի դատարանից սկսած այդ հարցը տալիս եմ, ինձ պարզ չի ինչ ու ինձ մեղադրում, հետո հարգելի մեղադրող։ Դիմում եք դատարան։ Հա, հարգելի դատարան, ձեզ ասեմ, բայց իրան էի հարցացուցակ։ Հա, լավ, ձեզ նամուսացում ինչ ձեզ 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 Ով է մեր երկրում այդ մարդը, ով դարձել է դավաճան բարի հոմանիշը, դավաճան բարի հոմանիշը, ով է այդ մարդը, ես ուզում եմ լսեմ, որ այդ մարդը վատ ազգում, իհարկե ասում ես վատ չեմ ազգում, բայց հետո վատ ազգում, որ դավաճան բար են ասում, ասում են մահ դավաճանների, եւ հետո իրենից ի՞նչ է պահանջվում, ես ի՞նչ ասեմ, ասեմ կյանք դավաճանների, ասեմ ապրեն դավաճանները, կեցեն դավաճանները, այս աշխարհում չկա մի պատիժ, որը ինձ կստիպի, որ ես ասեմ ապրեն դավաճանները, դա չի կարող լինել, եթե գինը իմ բանտարկությունն է, ես դա պատրաստ եմ վճարել, այդ գինը ես պատրաստ եմ վճարել, որովհետև ես հիմա փակ ռեժիմում եմ բանտարկված, բայց ոնց որ ձեր ռեժիմը ավելի փակ է, դուք ավելի փակ ռեժիմում եք, Հանստեր ես, մեր ուղությունը անդրադառնամ մյուս կետի մեղադրանքի, այդ ֆրանսացի տնիկներին է, որ պաշալացրել էին, դա հանրային պարսավանքը, ես կարող էի այլ թշնամու հետ համագործակցած մարդիկ հանրային պարսավանքի էին ենթարկվել, նրանք նույնիսկ չեն դատվել, նրանք չեն պատժվել, նրանք ենթարկվել են հանրային պարսավանքի, եւ ես կարծում եմ, որ դա շատ մեղմ է եղել, ես կարող էի բերել օրինակ Վիետնամից, երբ որ արևմուտքը հերթական անգամ իր կոմունակիստերի շպրտեց, գցեց, եւ այնտեղ մարդկանց, ովքեր համագործակցել են քիչնամուտ, ուղղակի հոշոտեցին, հոշոտեցին, ես կարող էի բերել ավելի թարմ օրինակ, 2021 թվականի Աֆղանստանից, երբ որ նույն արևմուտքը փախավ ճակատագրի քմաճուկին թողնելով, այս ձեր չեմ ասում, չեմ ես չեմ մեղադրում, որ ավելի կբախվեց, ուղղակի ձեզ նայելով եմ խոսում, որպես բան, ճակատագրի քմաճուկին թողնելով են ծամալոտներից կախված Դանիել Յոնիսյանների ըստեղության այդ դրվագը, որ ես ներկայացրել եմ, դեր ունեցել Եվրոպայում, հենց այդ նույն մարդկանց սիրելի աշտելի քարոզած Եվրոպայում, ոչ թե Աֆղանստանում, ոչ թե Վիետնամում, այլ Եվրոպայում, որտեղից մեզ պարտադրվում է ամեն ինչ, այդ թվում նաև Եվրատեսիլը, որը մեզ պարտադրվում է, դե եթե չգիտեիք, ես ներկայացրել եմ, թե ինչպես կարելի է եվրոպական ստանդարտներով արձագանքել այն մարդկանց, ովքեր պատերազմի ժամանակ համագործակցել են թշնամու հետ, ծախել են ինձ հայրենիքը, դա ամենամեղմ օրինակն էր, որին ես հանդիպեցի, դա ամենը քաչալացրել են, ու մեր կոտը կարողա հենց իշխող կական հենց բաներին ասել, ոչ մեկի չեն սպանել, ինչպես նշեցի տարբեր օրինակներին, ես չգիտեմ ինչ կլինի հետո շատ մոտ ապագայում, որը արդեն գալիս է, ուզենք, չուզենք, ես դրա համար կլեխտամ, թե չտամ, դա գալիս է, չգիտեմ ինչ կլինի, ոնց կպատժվեն են մարդիկ, ովքեր համագործակցել են թշնամի Ադրբեջանի հետ, 44 օրյա պատերազմի ժամանակ, ովքեր հակառակորդի հրետանում օգնող լուսանկարներ են արել Լեռնային Ղարաբաղ Արցախի Հանրապետության տարածքում, եւ ծանոթ
խնամից այսպես սկզբունքով մինչև այս վաղ ազատված են որովից է պատասխանատվություն։ Ես չգիտեմ ոնց կլինեն։ Միգուցե շատ ավելի դաժան լինեն այդ դավաճանների նկատմամբ հայերը։ Բայց մինիմալը ես որ տեսնում գոնե քաչալածներ իմ բացիկով էլի։ Այսինքն հանեի մարսավանք գոնե ասեմ ես ինչ մարդու դավաճան եմ։ Երրորդ դրվագին մի քիչ անարմար եմ զգում անդրադառնալ, ինձ էս պահոց օրերով ներ կանայք կան դահլիճում։ Մի անդրադարձեք։ Չանդրադարձ, որտեղ մայրերի ծանոթություն ունենք։ Չանդրադարձ։ Այդ ամեն դեպքում այն խոսքը, որ ես ուղղել եմ այդ մարդու ընկերներին, ինձ գիտեք, միգուցե կարող էի դառնալ։ Ես գրել եմ քրբար այդ մարդու անխտիր բոլոր ընկերներին։ Ինչ եմ գրել։ Անխտիր են բոլորը։ Ոնց եմ գրել, որ որից եմ ինձ չասես ինչ չէ վերաբերվում։ Ինձ քեզ է վերաբերվում։ Ինչ եմ գրել։ Բայց դուք ինչ չեք կարող այդ դրամատատը, գիտեք ինչի։ Որովհետև այդ նույն բառը ես կարող եի ասել, ասենք կենտավրի։ Այդ մարդու ընկերներ չան։ Դա միֆական արարածներ են։ Այդ մարդը ընկերներ չունի։ Եվ իմ գրառումը նպատակ ուներ այդ հարցին, ես իմ արդեն ընտանեկան քննիչով, որ 12 գործ է քննում, Լևոնը քաջացնում, ինձ մի օր դից արդեն դեմ սովորել էին իրար, հարցեց, ասեց, պարոն Մարյան, ասեց, լավ, դե իրեն քրֆեք, քրֆել եք, այդ մարդուն գերների հետ ինչ գործ ունեք, թե եք մարդուն գերների քրֆել։ Ես ասեցի, այդ առանձին է, դա պրոտոկոլներում չկա, նույն բանը ասում, ես ասեցի, ես սպասում էի, որ մեկը կզանգի ինձ կասեն, ես այդ մարդու ընկերն եմ։ Իզից ի՞նչ ես ուզում։ Այդ մարդ հասկում շուրուխը թուրքերին նա։ Իրան քրֆի, ինձ քեզ քրֆում։ Իրան հայհոյի։ Ես ասեցի Լևոն ջան, ես ուղղակի ուզում էի հանրահավաքչի եմ, բացի որ այդ մարդը իր ամբողջ կյանքում որովից ընկեր չունի, որտեղ ամբողջ կյանքում եղել է լիբերալ ֆաշիստական ցանցի փողով ծախող մարդ։ Ընդամենը, ու այդ մարդիկ ընկերներ չունեն, այդ մարդիկ աստված չունեն, այդ մարդիկ սրբություն չունեն, հայրենիք չունեն, ոչ մի բան չունեն, ընկեր չունեն։ Հենց որ եթե չկա ընկեր, բնականաբար այդ նույն ձև կարելի ես հայհոյի ասենք Զևսին ոսկի։ Ոչ էի դա ադեմ իր Զևսին հայրերը, դե նույնքան ինչքան Զևսը չկա, դա մարդու ընկերներն են չկան։ Գոյություն չունեն դրան։ Եթե կգտնեք մի հատ ընկեր այդ մարդու, խնդրեմ, մեղքը ընդունեմ, ամենա ծանր մեղաբանով, սանկցիայով դա նստեմ, խնդիր չեմ տեսնում, ես իմ առածների պատասխանը տալիս եմ։ Բայց այդ մարդիկ, այս ծախող մարդիկ, ովքեր մեզ բոլորիս ծախեցին, բոլորիս այս դահլիճում գտնվող բոլորիս ծախեցին, այդ մարդիկ ոչինչ չունեն։ Արդեն որևիցե հարաբերություն չունի մեղադրանքի ձեզ, այս ոչինչ շրջանակներում առաջադրված մեղադրանքի հետ։ Ես մեղադրություն եմ խնդրում։ Ավարտեցի։ Ես նանով ավարտեցի։ Ես մեղադրություն եմ խնդրում։